Նոր բացահայտումներ երկրաշարժից հետո Գյումրիում կատարված բնակարանների բաշխման գործընթացում ուսումնասիրություններ են կատարվել ու պարզվել, փլված նույն հասցեի դիմաց մի քանի բնակարան է փոխհատուցվել կամ նույն մարտը բնակարանային փոխհատուցում է ստացել տարբեր տարիների։ Անուն, ազգանուն, հայրանուն ուղղակի մեկին է նշված բազայի մեջ։ Փլված հասցե, գործի 5 հասցե, Շիրակացի 4 թաղամաս առաջին չէ, բնակարան 20։ Նոր հասցե տրամադրված, Պարուր Սևակ 17 չէ, բնակարան 2, 3 սենյականոց, 4 սանձերի համար։ Ոչ հայրանուն կգրգռվեմ, թե լավ, 2 քուր էին, հայրանուները նույնն է, ամուսնացել են, ամուսնության ազգանունը, ամուսնու ազգանունը վերցրել, փոխված է ազգանունը։ Ստեղ այս խնդիրները առաջանալով արդեն ինքնիկան իմ մոտ կոնկրետ հարց է առաջանում։ Ո՞վ են այս մարդիկ, եթե 20 հոգով, կոնկրետ 4, 8, 20 հոգով բնակվել են Շիրակացի 4 թաղամաս առաջին շենք բնակարան 20։ Ասեկոսներ կար, որ մարդիկ խոսում էին, որ այս ինչը մի քանի բնակարան է ստացել, կամ այս ինչը այսքան տուն է ստացել, այս է եղել, այն է եղել, ու այդ ասեկոսները ինձ մոտ արդեն լուրջ հարց առաջացրեցին, թե դա մի գուցե միֆ է, որ ամբողջ ժողովրդի մոտ արդեն տարածվել է ու բոլորը այդ մասին խոսում են, բայց նման բան գոյություն չունի։ Բայց յուրաքանչյուր տարածված միֆի մեջ էլ ճշմարտության հատիկ կա, հենց դա Հել Խաչատրյանին ստիպել է ուսումնասիրություններ ձեռնարկել։ Այս պատմությունները Մհեր Խաչատրյանը լսել էր, երբ որպես կամավոր հիմնադրամի համար Գյումրիում տնակների հաշվառում էր կատարում, հետո սկսեց ուսումնասիրել փաստաթղթերն ու աղաղակող դեպքերի պատահեց։ Նույն մարտը այդ նույն պետության կողմից տրամադրած բազայի մեջ 3 տարբեր բնակարանների դիմաց նրա անուն ազգանուն հայրանունն է գրված։ Եթե այդ մարդը բնակարան չի ստացել, ում են տրամադրել այդ 2 բնակարանները, որոնք որ գրված է իր անվան դիմաց, եւ արդյոք դա, այսպես ասած, այն ժամանակների pedagogan պատկան մարմինների կողմից, այսինքն բնակ բաշխման պատասխանատուների կողմից թվի ուրճացման գործընթաց չի եղել։ Ցուցակների մեջ ներառել են 1-ից ավելի անգամ նրա անունը, հետևաբար այդտեղ կա բնակարանային քանակի պակաս, իսկ ուր են գնացել այդ բնակարանի համար նախատեսված գումարները, էլի թող պարզեն իրավապահ մարմինները։ Այդ ուսումնասիրությունների արդյունքում նաև պարզվել է Գյումրիում կան շատ տնակներ, որոնց համար սակայն ժամանակին քանդման ակտ է կազմվել։ Ստացվում է Գյումրին տնակներից ազատվել է միայն փաստաթղթերով։ Կոնկրետ եղել է հանձնաժողով, ով ստորագրել է այդ քանդման ակտի տակ, հիմա ներկապային պետք է այդ հանձնաժողովի անդամները պատասխանատվություն կրեն և բացադրեն, թե ինչպես է ստացվել, որ մի դեպք չի, մի քանի դեպքեր են, հետևաբար դա խոսում է ոչ պրոֆեսիոնալ աշխատելաձևի կամ կոռուպցիոն շատ մեծ ռիսկերի մասին։ Այս ամբողջ տեղեկատվությունը հետաքրքրել է նաև Շիրակի մարզի դատախազին, վերջինիս տրամադրվել են ձեռքի տակ եղած փաստաթղթերը, եթե պարզվի պետությանը վնաս է պատճառվել, ապա դա պետք է վերադարձվի։ Այս բացահայտումների կատարմանը աջակցում է նաև փաստաբան Հայկ Հարությունյանը։ Այդ լուսաբանումների արդյունքում նաև արձագանքել է Շիրակի մարզի դատախազությունը, և արդեն կոնկրետ ինձանից փաստեր են ուզել ու այդ փաստերը տրամադրել եմ։ Տարբեր ժամանակահատվածներում բնակարանների բաշխումը տարբեր գերատեսչություններ են ղեկավարել քաղաքաշինության նախարարությունը, Շիրակի մարզպետարանը, Գյումրու քաղաքապետարանը։ Հրավոր հարցումների միջոցով էլ Մհեր Խաչատրյանը որոշակի փաստաթղթեր ստացել է ու սկսել ուսումնասիրել։ 2 տարի շարունակ մենք, քանի որ առնչություն ենք ունեցել աղետի գոդու հետ, մենք պետությունից, տարբեր կառույցներից եւ քաղաքապետարանից եւ մարզպետարանից եւ քաղշին կոմիտեից խնդրել ենք գրավոր ծանուցումով, խնդրել ենք հարցումների միջոցով, խնդրել ենք, որպեսզի իրենք տրամադրեն մեզ տեղեկատվություն։ Մհեր Խաչատրյանն ասում է, այս պարագայում ինքն հանդես է գալիս որպես անհատ քաղաքացի, ոչ թե հիմնադրամի տնորեն, իր ձեռք բերած փաստերն էլ հանձնել է իրավապահ մարմնին։ Հիմա արդեն հետևելու է, որ պատշաճ հետաքննություն տարվի և հստակեցվի բացահայտվածը տեղեկատվական վրիպում է, թե պաշտոնական չարաշահում։ Մարիամ Խալաթյան, Կարապետ Առաքելյան, Օրագից։